Ցիետոլոգ Լիլիթ Բայսյանը Հայկո Յան ժամանակ մահը ծանր է տանում, ինչպես նաև արտիստի ընկերները, ովքեր պարբերաբար կիսվում են նրա մասին պատմություններով և լուսանկարներով։ Լիլիթ անկեղծացել էր, որ ժամանակին նեղացել էր Հայկոյից և ափսոսում էր, որ առիթ ունեցավ նրա հետ խոսելու։ Լիլիթն անգամ հանել է Ինստագրամի գլխավոր նկարը, իսկ այսօր սթորի բաժնում հրապարակել Հայկոյի և որդու, Ալեքսանդրի լուսանկարը։